Կարևցես, Արեմտյան Հայաստանի Պետական Հերոստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Նախագահ Արմենը Գաբրամյանը հանդիպել է պատգամավոր Ֆաբիեն Մադրասի հետ։ Այսօրի ներուժ միջապորձված ցեղասպանությունը 106 տարի է գշարունակվի։ Ղաղաբաղները վերահսկողության տակ գտնվող Արցախի տարածքին թուրքական ոչ մեկ ռազմաբազա չլար Զադուլին։ Աուրորան Արցախին գիրակորձվի եւս 9 նախագիծ։ Վանալիջի շրջակայքին սկսած են հնագիտական ուսումնասիրությունները։ Ջավախքին մեծ կրգին երկրաշարժ գրանցվել է։ Հմշամարդի Անդրանիկ Ավետիսյանը ոսկե մեդալագիր։ Կներկայացնենք ցեզի պատգամավոր Ֆաբիեն Մադրասի Facebook-ին կատարած հրապարակումը, որտեղ անգիսվել է Արեմտյան Հայաստանի նախագահ Արմեն Ակապրամյանի և Դրագինյան ասոցիացիայի նախագահ Ժերար Բերուդայի հետ տեղի ունեցած հանդիպման դեպավորություններով։ Մենք աշխատենք այն առաքելությունների ուղղությամբ, որոնց կհետևի ասոցիացիան։ Մասնավորապես պատմության, հայկական մշակույթի, ավանդույթներու բաբանման և անոնց արժեքներու հետ կապված գործողություններու խթանումը։ Հայաստան և մեր միջև գարաչանան գործընկերության և նոհաուի փոխանակման հետ կապված ծրագիրներ։ Ես հայտներ եմ պատվիրակությանը այս հրաշալի հավանականությունները կյանքի կոչելու գործին իմ պատրաստակամության և օժանդակության մասին։ Մեր նպատակն է մասնակցել ֆրանսիական և հայկական մշակույթներու փոխանակմանը և ամրապնդել եղբայրական կապերը Հայաստանի հետ։ Քրիստոնեությունը առաջինը ընդունած ասորի ժողովուրդը Փետնահրինի ամենահին և բնիկ ասկերենային։ Ասորիները 1915 թվականի հունիսի 15-ին ենթարկվեցան ցեղասպանության, որու ընթացքին սպաննվեցան հիմնականը թուրերով և թաշուիներով։ Անոր համար այն կոչեցին թուր կամ Սայֆո։ Ամեն տարի հունիսի 15-ին անոնք կհիշատակեն Սայֆոյի զոհված անմեղ մարդկանց։ Սայֆոն սիստեմատիկ ցեղասպանություններեն մեկն է, որ իրականացվել է 1915 թվականին Օսմանյան Թուրքիայի Փետնահրինը ներառյալ բազմաթիվ շրջաններուն մեջ բնակվող ազգային փոքրամասնություններու նկատմամբ։ Այդ ցեղասպանություններու քաղաքականությունը իսլամացված, ցուլված և թուրքացվածն էր։ Սայֆոյի արդյունքին բնակչության 2/3-ը գործընծուցած 700,000 ասորիներեն մնացած միայն 200,000-ը։ Ինչպես հայերութեմ իրականացված ցեղասպանության ժամանակ Սայֆոյի ընթացքին գոդորվեցան ոչ միայն ասորիները, այլ և անոնց պատկանող բոլոր գենթանիները։ Հարյուրավոր կանայք և երեխաներ ենթարկվել են սերական ոտնձգության և բռնության, վաճառվել են, որպես իսլամացվին և անոնց մեջ շատերը զոհվել են հարձակման և բռնության հետևանքով։ Որպես ցեղասպանություն վերաբրած բնիկ ժողովուրդ, մենք, Արեմտյան Հայաստանի հայերս, խիստորեն կթադաբարդենք Օսմանյան կայսրության և անոր հաջորդած ժամանակաշրջաններուն ասորիներու նկատմամբ իրականացված ցեղասպանությունը։ Ինչպես հայտարարած է Ռուսաստանի Տաշնության Բեթումայի ԱԲՀ Եվրասիական ինտեգրման և համերկրացիներու հետ կապերու հարցերով հանձնաժողովի նախագահի առաջին դեղակալ Կոստանտին Զադուլինը ռուս խաղաղապահներու վերահսկողության տակ գտնվող Արցախի տարածքին թուրքական ոչ մեկ ռազմաբազա չլար։ Ըստ անոր, Թուրքիայի հայտարարած Արցախի վերականգնման մասին Ադրբեջանի հետ համաձայնագիրը դժվարհանգեցնե այնտեղ թուրքական ռազմաբազաներու գառուցմանը, գփոխանցի առաջին lurer.am լրատվական գայքը։ Զադուլինը կգարձե, որ համաձայնագիրը իրականանալը կարող է հանգեցնել հագամարդության նոր փրկումի։ Ադրբեջանի ու Թուրքիայի միջև ստորագրվող այդ կարգի համաձայնագիրները անդեսած են այն փաստը, որ Արցախի գարգավիճակը կմնա չլուծված։ Արցախի վերաբերյալ Էրդողան ու Ալիևը ինչ որոշում կայացնեն, առանց Արցախի հայկական բնակչության գարձիկի այն թերի է, նշած է Զադուլինը։ Աուրորա մարդասիրական նախաձեռնությունը կաչակցի 9 նոր նախագիծի, որոնց նպատակն է գտնել գայուն լուծումներ խնդիրներու լայն շրջանակի համար ներառյալ առողջապահություն, սոցիալական վերաինտեգրում, հզորացնել և գրթություն։ Արմեն Պրեսին այս մասին հայտնազ է Այդիա հիմնադրամի հանրային գաբերու բաժինեն։ Աուրորան Արցախին ծրագիրը ստեղծվել է օգնության ցերկ մեկնելու 2020 թվականի Արցախի պատերազմի հետևանքով մարդասիրական ճգնաժամի առաջկանքնած երեխաներուն ու մեծահասակներուն և այսօր կշարունակի օժանդակել նախագիծերու։ Աուրորան Արցախին ծրագիրի ղեկավար Նարինե Աղաբալյանի խոսքով այս փուլին աջակցությունը ստացած նախագիծերն ուղղված են պատերազմեն դժվար ընտանիքներու սոցիալական զարգացմանը, առողջապահությանը, մշակույթին, գրթությանը և սպորտին։ Ընդհանուր առմամբ 2020 թվականի նոյեմբերեն Աուրորան Արցախին ծրագիրը աջակցություն դրամատրել է 80 նախագիծի, համակորդակցելով դեղական և միջազգային 55 գործընկերոջ հետ, ավելի քան 900 միլիոն ՀՀ դրամ, հատկացնելով պատերազմեն դժվարներու աջակցությանը։ Արեմտյան Հայաստանի մեջ Վանալիջի շրջակայքին սկսած են հնագիտական բեղումներ։ Մագերեսային ուսումնասիրություններու արդյունքին բարձվել է նախկին ժամանակ արձանագրված նկարները կպատկանին ոչ թե պալեոլիթի կամ նեոլիթի ժամանակաշրջանին, այլ վաղ բրոնզե և հետաքաշրջաններուն։ Հնեապան պրոֆեսոր դոկտոր Ռեֆետ Չավուշօղլուն նշած է Քյուրփնարի շրջանին Յետիսլաքիմ շրջանի քարանձավներուն մեջ կան ժայռապատկերներ։
Շատ գիտնականներ գենթադրեն, որ քարանցամները օգտագործվել են 10,000-ից 8,000 տարի առաջ։ Կան մարդկային և գենթանիներու տարբեր գերբարներ, որոնց վրա նկարված է Գարմիր Օշար։ Նկարներուն մեջ արևի խորհրդանիշն է, քոյություն ունին նաև Աստվածուի գերբարներ։ Այստեղ ժայռապատկերները ընդհանուր առմամբ թվագրված են վաղ ժամանակաշրջաններով, մասնավորապես մեսոլիթական և նեոլիթյան ժամանակաշրջաններով նկարված պատկերներու հիման վրա։ Այնուհետև հետազոտության ընթացքին և քարանցավի շրջակայքին մենք հայտնաբերեցինք կերամիկական մնացորդներ։ Հունիսի 15-ին ժամը 8:56-ին Նինոց Մինթաքաղաքեն 25 կիլոմետր հեռավորության վրա Սամե Բաքյուղի մոտակայքին տեղի ունեցել է 3.3 բալ ուշնությամբ երկրաշարժ։ Նշենք, որ վերջին շրջանին Ջավախի Նինոց Մինթայի մեջ ստորգետնյա ցնցումներ հաջող տեղի ունենան։ Անոնք տեղի ունեցել են հունիսի 6-ին և հունիսի 14-ին։ Այս մասին կդեղեկացնե Հայաստանի Իմշամարդի Ֆեդերացիայի մամուլի ծառայությունը։ Աբիդիսյանը գիսաեզրափակիչին 12:05 հաշիվով հաղթած էր ադրբեջանցի Իմփիշին և անցած եզրափակիչ։ Նշված է, որ մրցաշարի բրոնզե մեդալագիր ներթարցած են Սարգիս Բեգոյանը 48 կիլոգրամ, 65 կիլոգրամ Անուշավան Փարսեղյանը և 80 կիլոգրամ Քաշային Նարեկ Գրիգորյանը, որը փոքր եզրափակիչին հաղթած է ադրբեջանցի Իմփիշին։ Արևմտյան Հայաստանը կշնորհավորի երիտասարդ մարզիկին և կմաղթե նորանոր հաղթանակներ։ Այսօրվա համար նախատեսած էինք այս կանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք, մենք ենք մեր սարերը, Պետական անսամբլ Աղե Արգանքի ստեղծագործությունը։ Սարավագյան փողջական դարբերակը ներկայացված է Արևմտյան Հայաստանի Պետական հեռուստատեսության պաշտոնական Գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։